Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստում ենք շատ համեղ պիցա, ընդամենը 5-ից 10 րոպեում։ Դե ինչ, սկսենք պատրաստելը։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է բատոն հաց, անկեղծ ասած վերջերս շատ հաճախ չեմ գնում հաց, որովհետև ես ինքս եմ պատրաստում, բայց երբ որ գնում եմ և չենք ուտում այդ հացը, հաջորդ օրվան է մնում, մտածում եմ ինչ պատրաստեմ և ահա և գտել եմ շատ արագ տարբերակը, որ կարող եմ պատրաստել հացով պիցա։ Այստեղ ունենք պեպերոնի նրբերշիկ, ձետ, կալամատա տեսակի զեյթուն, մարինարա թանձրուկ և մոցարելա պանիր։ Անցնենք պատրաստելու ընթացքին։ Սկզբում հացը կիսում ենք մեջտեղից, ահա փորձեմ մեջտեղից կիսել, մի փոքր ավելի մյուս մասը բարակ ստացվեց, քանց մյուս կողմը, բայց հիմա փորձեմ ավելի ուղիղ կտրտել մյուսը, որպեսի հավասար լինի, բարակ ու հաստ չլինի, երևի այս կերպ ավելի ուղիղ կլինի և մեջտեղից, հիմա կտրեմ, ահա, կարծում եմ այս տարբերակով ավելի շատ լավ կտրվեց և հավասարաչափ է եղել։ Յուղաթղթի վրա դասավորում ենք հացը, հիմա այսպես կդասավորենք և ձեթը կսում ենք հացի տակի մասում։ Ասեմ, որ այս տարբերակով չի չորանում հացը ընդհանրապես, այլև ավելի խրթխրթան և համեղ է դարձնում, երբ որ ձեթ ենք կսում հացի տակի մասը։ Վերևի հատվածում պետ չէ կսել, միայն տակի հատվածն է հարկավոր կսել, որպեսզի այդ խրթխրթան ու համեղ լինի։ Հիմա բոլորն էլ կկսենք, վերջացնենք, ասեմ, որ այստեղ երևի 3 ճաշի գթալ ձեթ էր համարյա, որ բավականացրեց կսելուն։ Հիմա ավելացնում ենք մարինարա թանձրուկը, նայեք, կոնկրետ չափաբաժին չեմ նշում, որովհետև նայած թե ինչքան հաց ունեք տունը և ուզում եք պատրաստել, կամ ինչքան եք սիրում, որ թանձրուկը լինի, օրինակ ես շատ-շատ ավելացրած թանձրուկով չեմ սիրում, սիրում եմ, որ լինի միջին չափի, այսինքն և պանիրը լինի միջին չափի, և թանձրուկը լինի միջին չափի, հիմա թանձրուկը ավելացնելուց հետո կավելացնենք նաև պանիրը, պանիրը նույնպես, դուք ձեր նախընտրությամբ, ինչպես որ ցանկանում եք, այնքան էլ ավելացրեք։ Շատ արագ է պատրաստվում ու շատ են սիրում երեխաները, քանի որ շատ արագ է, համեղ է և կարելի ասել, երբ որ ասում են մամա պիցա ենք ուզում, գիտեն, որ եթե այս բաղադրիչները տունը կա, ապա 10 րոպե անց մայրիկը կբերի պիցան և իրենք կվայել են, արաքեշտ և որակով տարբերակ կարելի ասել։ Հիմա ավելացնում ենք նաև պեպերոնի նրբերշիկները, իդեպ ասեմ, որ շատ մարդիկ կան, որոնք սիրում են պեպերոնի նրբերշիկները դասավորել հենց թանձրուկից հետո, այսինքն պանրի տակ լինի, պանիրը հալված լինի հենց պեպերոնի վրա, բայց մենք սիրում ենք այս տարբերակով, որովհետև եթե ժամանակ չեմ ունենում և մենք գնում ենք պիցա, այդ տեղը որտեղից որ գնում ենք, հենց այս տարբերակով է պատրաստված, կարելի ասել այդ տեղից եմ սովորել, հենց դնել մարինարա թանձրուկը, ավելացնել քերած պանիրը և վերջում դասավորել պեպերոնի նրբերշիկները։ Մի փոքր ծրված են, չգիտեմ ինչու, ամեն անգամ այս նույն տուփով գնելուց այսպես ծրված են լինում նրբերշիկները, բայց խնդիր չէ, որովհետև հետո իրենք ավելի մի փոքր ուղվում են։ Հիմա կավելացնենք նաև զեյթունները, դուք ձեր նախընտրությամբ ինչպիսի զեյթուն ուզում եք կարող եք օգտագործել, ես բոլորին չավելացրեցի, մի քանիսին միայն ավելացրեցի։ Ահա, հիմա պատրաստ է ջեռոց գնալու, ջեռոց կտեղափոխենք 5-ից 7 րոպե,
Անպայման նայեք, երբ որ արդեն հալվում է պանիրը, այն պատրաստ է, արագ հեշտ, հիմա նայեք տեսեք, պատրաստ է, մնում է վայելենք այս համեղ ու արագ պատրաստվող պիցան, կվայելենք թթու վարունգով, շատ արագ է պատրաստվում և շատ հեշտ, 5-10 րոպեում արդեն իսկ ձեր պիցան պատրաստ է լինում, եթե հավանեցիք տեսանյութը, անպայման սեղմեք լայք։ Եթե դեռ չեք բաժանորդագրվել իմ ալիքին, անպայման սեղմեք զանգակ կոճակը, սեղմեք նաև բաժանորդագրման կոճակին, և երբ որ դուք սեղմում եք զանգակ կոճակը, ապա դուք ստանում եք ծանոթություն իմ նոր տեսանյութերին։ Շնորհակալություն, որ դիտում եք իմ տեսանյութերը։ Ստեսություն, կհանդիպենք շուտով։